թեր շատ հետաքրքիր է հնչեցին առաջնագծում գտնվող զինվորների կողմից եւ այս համատեքստում շատ կարեւոր եմ համարում որ մենք իհարկե Հայաստանում պետք է բացառենք ատելության խոսքը եւ բացառենք քաղաքացիական բախումները ինչ քաղաքացիական պատերազմ այդ ինչի մասին է խոսքը ով ընդհանրապես դրա մասին խոսում Եվ ես ուզում եմ ասել, որ Հայաստանի իրավապահ համակարգը, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը ունեն բավարար ներուժ նման բան թույլ չտալու համար։ Հիմա այստեղ հարց կհնչի, բայց եթե այդպես էր, ինչու նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը այդ ամեն ինչը չկանխվեց եւ չկանխարգելվեց։ Շատ պարզ պատճառով։ Որովհետև նույն ոստիկանության զորքերը, ազգային անվտանգության ծառայություն, նույնիսկ պետական պահպանության ծառայության մի շատ հսկայական հատված գտնվում էր առաջնագծում։ Եվ ըստ էության մայրաքաղաք Երևանում շատ սահմանափակ ուժեր կային եւ ոստիկանությունից եւ ազգային անվտանգության ծառայությունից եւ պետական պահպանության ծառայությունից։ Բայց այն նաեւ ինչի մասին է վկայում։ Այդ որ իշխանությանը կամ կառավարությանը դավադրության մեջ են մեղադրում։ Այսինքն դավադրության գնացող կառավարությունը պետական պահպանության ծառայությունը, ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը ուղարկում է հայրենիքի սահմանները պաշտպանելու, ինքը իրեն անպաշտպան վիճակում թողնելով դավադրությունների մեջ է մտնում։ Եվ ես նկատի ունեմ այս իրավիճակում երեկմա իմ գրառման հետ կապված շահարկումները համարում եմ անտեղի, բացարձակապես անտեղի, եւ ես համարում եմ, որ առաջնագծից վերադարձող, զորացրվող այդ զինվորները իրենք նույնպես կարծիք ունենալու իրավունք ունեն, ես չեմ համարում, որ եթե նրանք ուզում են ինձ հետ հանդիպել, տախլիճային պայմաններում ենթադրում եմ եւ ես համաձայն եմ նրանց հետ հանդիպել դրա մեջ դատապարտելի որևէ բան կա եւ նրանք են չէ՞ ճշմարտության կրողը իրադարձությունների մասին եթե պարզվի որ դավադրություն է եղել կամ կա դավադրություն թող բացահայտվի բոլոր մեղավորները պատժվեն բայց կներեք Երևանից կամ դժվար է գնահատական տալ կամ հեշտ չի գնահատական տալ նրանց համար, ովքեր ամբողջական ինֆորմացիայի չեն տիրապետում։ Այդ տղաներին պետք է լսել։ Ես օրինակ մտադիր եմ լսել, ինչ որ դատապարտելի բան կա, գուցե ինչ որ այն որ ռազմաքաղաքական դավադրություն չկա, ես դրանում համոզված եմ, բայց ինձ պետք է լսել նաև այդ տղաներին, որովհետև այնտեղ ինչ-որ դրվակների մասին են խոսում, պարզաբան ենք, հասկանանք, ինչ է տեղի ունեցել, ինչու է տեղի ունեցել եւ արդյոք կան մեղավորներ, որոնք պետք է պատժվեն։ Այնպես որ ես ուզում եմ ասել, որ բացարձակապես անտեղի եմ համարում, ի՞նչ նշանակում քաղաքացիական պատերազմի կոչ։ Երկրի վարչապետը քաղաքացիական պատերազմի կոչ է անում, որտեղ է այդպես գրված։ Ընդ որում բազմաթիվ մարդիկ ասում են, հա, բայց չի կարելի այդպես մանիպուլյատիվ մոտեցում ցուցաբերել։ Եվ ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր են տեղ են, հա, իմիջանալուց ասեմ, եթե առաջնագծի զինվորներին ներգրավելու, ներքաշելու քաղաքական կամ այս ընթացիկ իրավիճակի հանգուցալուծման մեջ ներքաշելու խնդիր լինի, կառավարությունը բոլոր լծակներն ու լիազորություններ ունի։ Ռազմական դրության ռեժիմը հնարավորություն է տալիս նաև զինված ուժերին ներգրավել, աջակցելու հասարակական կարգը պահպանելու եւ այլն հարցերը։ Այսինքն դրա համար սոցիալական ցանցում գրառում անելու անհրաժեշտություն կա, եթե նույնիսկ այդ տրամաբանությամբ նայեք։ Այնպես որ ես հույս ունեմ, որ մեր հայրենակիցները ճիշտ են հասկացել, և համենայն դեպս նրանք, ովքեր ճիշտ չեն հասկացել,
հույս ունեմ այս պարզաբանումից հետո կվերանայեն իրենց գնահատականը։ Վարչապետ, անցնենք հարցերին։ Առաջին հարցը Առավոտ օրաթերթից Լուիզա Սուքեսյանը հարցնում է. Հայտնի է, որ պատերազմը քաղաքականության շարունակությունն է։ Ընդունում եք պատասխանատվությունը, որ պատերազմը ձեր վարած քաղաքականության հետևանք է նաև։ Եվ եթե ոչ, ով է այն պաշտոնյան, որ պատասխանատու է տարածքային կորուստների, հազարավոր զոհերի ու գաղթականների համար։ Գիտեք, որևէ կասկած չկա, ինձ համար, և տարընթերցում չկա,